եթե գաղտնիք չի, կասես ինչի երեխիդ քո հետ չի ապրում։ Ինչն է։ Ոմն Զարուհու կողմից։ Պարզվում է, այս Հայաստանի քույրը։ Տաղը արամոտ 10-ին Արամի կլինիկայում լինես։ Ինչի բան է եղել։ Հա, եղել է։ Ես պետք է համոզվեմ, որ դու իրոք հղի ես։ Ուզում եմ ասես, ինչ կապի մեջ ես դու քո տնորենի հետ։ Շնորհակալություն, որ զանգեցիր։ Այդ ես եմ շնորհակալ։ Ով էր։ Նոր ծանոթս։ Ես ես որ չզանգեմ, դու ընկերոջդ հեչ չզանգի, չէ։ Հենց նոր տեղ եկացա, որ ընկերներ ենք։ Ընկերներ ենք, բա ի՞նչ են, քո տունը շինվի։ Ուրեմն ի՞նչ տարբերություն դու ես զանգել, թե ես։ Բաբկենիչ, ասում եմ, չհանդիպենք մի հատ շախմատ խաղանք։ Չէ, գործերը շատ են, շախմատի ժամանակ չկա։ Լավ դե Բաբկենիչ, թարգի, հա, մի կես ժամ բան պիտի տևի էլի։ Համեր դու բերերիվ կանես։ Լավ, դե որ այդպեսա, դու արի ինձ մոտ։ Աչքիս վրա։ Կամ աղնապակաս, կամ մաղը, սրա մտքին մի բան կա։ Իմ հին Արամից էլ ոչ մի բան չի մնաց, համ ես իրան էլ չեմ ճանաչում, ոնց որ օտար մարդ լինի։ Մենք ինչեր ես խոսում։ Մամ, ինձ թվում է, որ ինքը ինձ երբեք չի սիրել, որ այդ ուղղակի հրապուրանք է եղել, ու ինքը շուտ ինձնից հիասթափվել է, մամ։ Իրական սերը տենց շուտ չէր կարամարեր։ Ինչ սիրո մարելու մասին ես դու խոսում։ Էլ ինչ, դու հասկանում ես, որ դու մի բուրջ ջրում խորտակվում ես, տենց չի կարող։ Չէ, մամ, ես իրականությունն եմ ասում։ Մամ, ինքը ինձնից ձանձրացել է, ու նոր հրապուրանք ամ անգալիս, եթե արդեն ինձ չի գտել։ Վերջ տուրել են, ինձ դուր չի գալիս, որ դու անհիմն եզրակացություններ ես անում, դու ես քո մտքերով ընտանիքդ քանդելու ես։ Հետ ես եմ ընտանիքս քանդում, ու հետաքրքիր այդ ո՞նց եմ մամ քանդում։ Այ ես քո պահվածքով, այ ես քո կասկածներով։ Էլեն ջան, կասկածը ցեցի պես մի բան է, երբ որ ընկնում ա մեջդ, ամեն ինչ քայքայում ա։ Կասկածող մարդը ժամանակի ընթացքում դեգրադացիա է ենթարկվում, հասկանում ես։ Մարդ պիտի մի քիչ ինքնավստահ լինի ու ուժեղ լինի, որպեսզի կարողանա կողքիններին վստահի ու հավատա, հատկապես ամուսնուն։ Երկու տարի, մամ, երկու տարի ես վստահեցի, հերիքա։ Ես չեմ պատրաստվում նստեմ տանը ու սպասեմ, թե Արամը կբարեհաճի տուն գա, թե չէ։ Այդ երբ Արամը տուն չի եկել, երբ։ Հիմա, այ հենց հիմա, մամա, կարաս ասես ուր է Արամը, ում հետա քարշ գալիս։ Չէ, սենց որ շարունակվի, դու տունդ քանդելու ես։ Իմ տունը վաղուց քանդվել է, մամ ջան, ուղղակի սենց վերջնականապես հողին չի հավասարվել։ Վերջ տուրել են։ Եթե ես քո նման մտածեի, վաղուց հորիցդ կբաժանվեի։ Մամա, ձեր մեջ նման վեճեր չի եղել։ Եղել է, այն էլ ինչքան է եղել։ Մենք մինչև հիմա էլ երբեմն ինչ-ինչ հարցերի շուրջ վիճում ենք։ Պապատ էլ ժամերով տուն չի գալիս, ու ես չգիտեմ ինքը ուր է, բայց ես իրան անիմաստ չեմ խանդում, կուրորեն չեմ խանդում, ես վստահում եմ իրան, Էլեն։ Արի մի համեմատի, հա, մամ, պապային Արամի հետ։ Պապան լրիվ ուրիշ է։ Տղամարդու չի կարելի զորով, ուժով վանդակի մեջ պահել։ Տղամարդ ինքը իր տեսակով, ինքը իր բնույթով ազատ է։ Հենց սկսում ես խանդել ու կասկածել, ինքը փախնում է, հասկանում ես։ Ընդհակառակը պետք է պայմաններ ստեղծել, որ տղամարդը ինքը իր ոտքով գա մտնի այդ վանդակը։ Մի դեպքում դա հարմարավետությունն է, մի դեպքում դա սերն է, մի դեպքում դա փողն է։ Ինչ։ Դու առաջարկում ես, որ ես Արամին փողով, հա, կողքս պահեմ։ Էլ ես քեզ տենց բան եմ ասել, հա։ Ես քեզ տենց բան ասեցի, ես ընդամենը թվարկում եմ տարբերակներ։ Դու նույնիսկ իմ հետ չես կարողանում նորմալ շփվել, ամեն ինչից կոնֆլիկտ ես սարքում։ Ուզում ես Արամը քո ես վիճակի հետ համակերպվի, հա, ընդունի քո ես վիճակը։ Իսկ ինչի ինքը չպիտի համակերպվի, հը, առաջ ո՞նց են համակերպում, մամ։
Ես քեզ ոչերորդ օրնա նույն բանն եմ ասում, բայց դու ինձ չես լսում, դու չես ընկալում ինչ եմ ես քեզ ասում. Դու ուղղակի կենտրոնացել ես, սևեռվել ես այդ մտքի վրա ու չես ուզում քայլը փեշիցդ թափես. Որովհետև մամա, ես համոզված եմ, որ Արամ ինձ դավաճանում է. Ես գիտեմ, որ դու հիմա մտածում ես, ես ամուսնացած եմ, ես կին ունեմ, ես գիտեմ նույնիսկ, որ դու մտքում ինձ դատապարտում ես, բայց քո հանդեպ իմ զգացմունքն է դրդեղ, որ ես արտահայտվեմ, եթե ես կյանքում իրոք կա սեր առաջի հայացքից, ուրեմն իմացի, որ հենց մեզ այդ զգացմունքը տրվացան, ես հետ հասկացա, երբ որ քեզ առաջի անգամ տեսա կլինիկայի վերելակից դուրս գալուց, հիշում ես, որ բախվեցինք իրար, Սոն, ես կյանքում ոչ մի բան պատահական չի լինում, ամեն ինչ Աստծո կողմից ուղղորդված է, ու փառք Աստծո, որ է տենց է, որովհետև եթե ես քեզ չհանդիպեի, Սոն, ես չէի զգա ինչ ա սերը, ես չէի հասկանա ինչ ա նշանակում սիրել, Սոն. Ես հանդիպելուց հետո ես սկսել եմ ապրել, Սոն, աշխարհը ես տեսա լրիվ ուրիշ գույներով, Սոն, մինչև քեզ հանդիպելը ես չէի ապրում, Սոն, ես գոյատևում էի, ես կեղծիքի մեջ էի ապրում, ու այդ ահավոր դժվար է հավատալ, իսկ հիմա քեզ անկեղծ ասում եմ, ես սիրում եմ քեզ, ու ես վստահ եմ, որ այդ զգացմունքը փոխադարձա, Սոն, ինչ ասում եմ քեզ, սրտի խորքից եմ ասում, ես քեզ սիրող խոստովանություն եմ անում, ես քեզ սիրում եմ, Սոն, ես չեմ ուզում, որ մենք այդ զգացմունքը մեր մեջ սպանենք, այդ կլինի մեր կյանքում գործած ամենամեծ սխալը, ես փորձել եմ քո հանդեպ զգացմունքը խեղդեմ իմ մեջ, բայց մեկը չի ստացվում. Ես վստահ եմ, որ դու էլ ես փորձել, ու նույնքան վստահ եմ, որ քո մոտ էլ ոչինչ չի ստացվել. Սոն, հասկացի, մեր հանդիպումը Աստծո կողմից ուղղորդված էր. Եթե դու նույնիսկ իմ մոտ կլինիկայում չաշխատեիր, մենք մեկը հանդիպելու էինք. Ահա, Սոն, չգիտեմ, մի ուրիշ տեղ, ուրիշ ինչ-որ պատրվակով, Սոն, բայց մենք մեկը հանդիպելու ենք, մենք անպայման պիտի հանդիպենք. Ես ուզում եմ հիմա երեխուպես թռչկոտեմ, Սոն, ես ուզում եմ վազեմ, ես ուզում եմ գոռամ. Հավատում ես, ինձ թե չէ։ Ես հիմա չեմ ուզում ոչ մի բանի մասին մտածեմ, Սոն, որովհետև ես երջանիկ եմ, ես երջանիկ եմ, որ դու իմ առջև հիմա կանգնած ես, ես երջանիկ եմ, որ հիմա ես զգում եմ քո սրտի թրթելը, Սոն, ես սիրում եմ քեզ, Սոն, սիրում եմ, կներես, որ անկեղծացա, Սոն, ես ուղղակի չէի կարող չարտահայտել, ենթադրել դու ճիշտ ես ու Արամը քեզ դավաճանում է, ի՞նչ է նշանակում, դու պիտի քո սիրած տղամարդուց այդքան հեշտությամբ հրաժարվես, հա, հակառակը, դու պիտի պայքարես քո սիրած տղամարդու համար, քո ընտանիքի համար, քո ապագա երեխայի համար, Էլեն, դու պիտի զիջող լինես ու խորամանկ լինես ու ամեն ինչ կշրկվի, չեմ կարա, մամա, չեմ կարա, բա մենք ոնց ենք կարողացել, երբեմն ես եմ զիջել, երբեմն պապատ ազիջել, ու այդ ամեն ինչը գիտես ինչի համար, հանուն ինչի, հանուն մեր ընտանիքի, հանուն քեզերը, մամա, ես երեխա չունեմ, որ հանուն իրա Արամի համար ամեն ինչ անեմ, չունես, կունենաս, ես արդեն կասկածում եմ,
Այդ երեխան ինձ պետքա թե չէ։ Ախր հասկացի, որ կորցնելը շատ ավելի հեշտ է, քան ձեռք բերելը։ Կորցում ես մի ակնթարթում, իսկ ձեռք ես վերում տարիների քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Ու ամենադժվարը այդ ձեռքբերածը պահպանելն է, հասկանում ես։ Ես ու հայրդ էլ հազարանի փորձության միջով ենք ացել, բայց միջև օրս միասին։ Մամա, հերիք ա ձեզ մեր հետ համեմատես։ Ես լրիվ ուրիշ դեպք ա։ Մամա, դու չես հասկանում, որ ես անգամ երեխա ունենալու հաճույքից եմ զրկված։ Էլեն ջան, դու Արամը այդ քայլը արդեն արել եք, դուք այդ պայմանագիրը ստորագրել եք, ու քո երեխան արդեն ձևավորվում ա սուրագատ մոր մեջ, հասկանում ես, քո երեխան։ Մա, ամենքին իր գաղտնիքները ունի տղամարդուն իր կողքը պահելու, հասկանում ես։ Դու պիտի հիմա աշխատես Արամին դրական լիցքեր հաղորդես։ Երբեմն մի ջերմ խոսքը, մի հայացքը, մի համբույրը կարա ամեն ինչ փոխի։ Մամ, դու ինչ չես հասկանում, ես այդ դեպքը չի։ Բալես, խնդրում եմ, հավատա ինձ, ես գիտեմ ինչ եմ ասում, իմ կյանքի ընթացքում շատ։ Գնալեք։ Ինչ է եղել ջինը։ Եթե ուրիշ հանձնարարություն չունեք տալու, ես գնամ, արդեն ուշ ադերտում պիտի հասնեմ։ Գնա։ Ստեսություն։ Հաճույք։ Բարի գիշեր։ Բալես, հավատա ինձ, գոնե մի անգամ հավատա, ես գիտեմ ինչ եմ ասում։ Ինչ գործ ես։ Առանձնապես ոչ մի։ Ինչ կա։ Համար ինֆորմացիա ունեմ ինձ, թե ոմա կհետաքրքրի քեզ։ Այսքան շուտ կեցես։ Արիան, նույն սրճարանում հանդիպենք։ Ես հիմա այդ կողմերը ունեմ, էլի համ կզրուցենք, համ էլ կհասկանանք ինչ ենք անում։ Դուրս գալու սիրտ չունեմ, Հարութ, եթե քեզ հարմար է արի մոտ հոթել։ Լավ։ Արամ, դու լավ գիտես, որ մեր մեջ ոչ մի բան չի կարա լինի, դու սենց բան չպիտի անեի։ Ասոն, դու ճիշտ ես, ես իմ զգացմունքի մասին քեզ չէի ասի, եթե զգացմունքը փոխադարձ լիներ սան։ Եթե զգացմունքը փոխադարձ լիներ, ես նույնիսկ այս թեմայով չէի էլ խոսա։ Արամ, դու էլ գիտես, որ բոլորը մեզ մեղադրելու են։ Իսկ ինձ ոչ մեկի կարծիքը չի հետաքրքրում։ Արամ, դու ամուսնացած ես, դու ընտանիք ունես, իսկ ես գյուղից եկած մի աղջիկ։ Արամ, դու էլ լավ գիտես, որ մենք ընդհանուր ոչ մի բան չունենք։ Սերն ա մեզ կապում իր արսոն, իսկ մնացածը դատարկ բաներ են։ Չէ, դատարկ բաներ չէ։ Սոնա, ես ուզում եմ քեզ երջանիկ տեսնել։ Ասոն, ես կեզ ուզում եմ անհոգ ու ժպտալուց տեսնել, ու իմ կողքի։ Էդ հնարավոր չի, Արամ։ Ես հասկանում եմ ես, ես չգիտեմ, թե մենք ինչ պիտի անենք, որ միասին լինենք, բայց հասկացիս, որ ես ուզում եմ քո կողքի լինել։ Նման բան չի կարա լինի։ Ճիշտ է, ես էլ քեզ եմ սիրում, ես էլ քեզ եմ սիրել առաջին հայացքից, բայց ես չեմ կարող քո կողքին լինել, այնակ եմ պատճառով, որ բացի քո հանդեպ ունեցած իմ զգացմունքից ես խիղճ ունեմ, Արամ։ Գոնե թույլ տուր քեզ օգնեմ, Սոնա։ Չէ, առանց այդ էլ դու իմ համար շատ բան ես արել, կներես, բայց չէ, Արամ։ Մենք սխալ ենք վարվում, Արամ, մենք չպիտի հանդիպեինք։
մենք սրանով մեկս մյուսից ցավ ենք պատճառում։ Կներես, Սարամ։ Կներես։ Սոնա, սպասի։ Սոնա։ Սոն։ Ես ինչ եմ ես անել, հա։ Ես ինչ եմ ես անել։ Հայկ ջան, ինձ մի հատ ջուր կտաս բերան, չորացել է։ Հա, իհարկե տիկին Մարո, հիմա կտամ։ Շնորհակալ եմ, Հայկ ջան։ Ինչ ես մտքերի մեջ ընկել, նստի մի քիչ խոսենք։ Հայկ, ես ուզում եմ ինձ հետ անկեղծ լինես, ու եթե ինչ-որ կասկածելի բան ես նկատել, ինձ ասես, լավ։ Խոսքը ինչի մասին է, տիկին Մորո։ Խոսքը Սոնայի մասին է։ Դու ես վերջերս ինչ-որ կասկածելի բան չես նկատել, Սոնայի վարկագիծը չի փոխվել։ Սոնան փոխվել է, շատ է փոխվել։ Ճիշտ ես, ես էլ եմ դա նկատել։ Սոնան առաջ տենց չէր, երբեք չէր խուսափում ինձանից, իսկ հիմա պատճառ եմ անգալիս, որ կողքս չմնա, փախչում է ինձանից։ Սոնայի պահվածքը պիտի որ կոնկրետ պատճառ ունենա։ Ես լուրջ կասկածներ ունեմ, որ Սոնան, որ ինքնուր շեֆը, մի խոսքով ինձ թվում է, որ իրենք թաքուն հանդիպում են։ Հայկ, խնդրում եմ հետևես Սոնային, ու եթե պարզես, որ դա տենց է, ինձ ասես, լավ։ Տիկին Մարո, Սոնան հիմա ինձանից էլ է խուսափում։ Ահա, բայց եթե դու ուզենաս, կարող ես պարզել, չէ։ Դուք ճիշտ եք նկատել, Սոնան Արամի հանդեպ անտարբեր չի։ Դու տեսել ես, իրենք դրսում հանդիպում են։ Չէ, տենց բան չեմ տեսել, բայց երբ որ Սոնան իրա մասին խոսում է, դեմքին մի անգամի ժպիտ է հայտնվում, ասես այդ պահին ինքը երջանկանա։ Այ հենց դրանից էլ վախենում էի։ Ես էլ։ Սոնա ջան, ես որտեղից ես գալիս։ Ինչ է եղել, Վանես։ Հանգստացի մի հատ։ Ինչ է եղել, ցավը տանեմ։ Արի, արի գնանք տուն։ Արի, Սոնա ջան, հանգստացի։ Արի, ցավը տանեմ։ Կերա Մամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից 3 համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեապոլիտանական հավաքածուին։ Փախավ։ Կարող ինչ-որ բանով վիրավորեցի Սոնային։ Չէ, լավ բան չստացվեց։ Ճիշտ վարվեցի, որ ասեցի, թե չէ։ Սոնան նման խոստովանության չէր սպասում այդ հաստատ։ Բայց ես շեյք առաջ ասեի, ես պիտի ասեի։ Ես գիտեմ, ես զգում եմ, որ ինքն էլ իմ հանդեպ անտարբեր չի։ Ի վերջո ինքն էլ խոստովանեց։
ոստորանես, բայց փախավ։ Սոնա։ Ջան, այ բալա ջան, ի՞նչ ա եղել ախպեր։ Ցավը տանեմ, դու մի հատ խմի ջուրը։ Խմի, խմի, միջև վերջ խմի։ Խմի հանգստացի, ցավը տանեմ։ Խմի Սոնա ջան։ Այ բալա ջան, ի՞նչ ես սենց ուզվել, ի՞նչ ա եղել, ցավը տանեմ։ Սոնա։ Սոնա հլա ինձ նայի։ Ի՞նչ ա եղել, ցավը տանեմ։ Հա Սոնա ջան, ես զգում եմ, որ դու ինչ-որ բան թաքցնում ես մեզանից, Սոնա։ Ես ոչ մեկին չեմ ասի, ոչ Մարոին, ոչ Հայկին, ասա տեսնեմ, ի՞նչ ա եղել։ Ախր պիտի իմանամ, չէ՞ որ կարողանամ քեզ օգնեմ, ցավը տանեմ, ասա տեսնեմ, ի՞նչ ա եղել։ Սեդեցություն։ Հա ջան։ Ես սիրահարվել եմ։ Մամ, ասա բարես։ Այսօր մեքենայից տակ մարդ եմ գցել։ Ի՞նչ։ Ո՞նց թե մարդ ես գցել։ Ու տենց հանգիստ ինձ հիմա դրա մասին հայտարարում ես։ Մամա, հանգստացի, ոչ մի բան չի եղել։ Տենց մտքերով էի տարված, չնկատեցի, ոնց այդ տղեն հայտնվեց մեքենայից դիմաց։ Ես գիտեմ, մի օր այդպես մտկերով տարված դու փորձանք ես բերելու գլխիդ։ Մամ, ասեցի ոչ մի բան չի եղել։ Ուղղակի մի փոքր ոտքն ացավեցրել։ Էլեն, բա որ լիներ։ Մամա, որ լիներ կտանեի Արամի մոտ կլինիկա, կհետազոտեին։ Ամեն դեպքում պիտի տանեի, որովհետև մարդ այդ ժամանակ ոչ մի բան չի զգում, ցավը չի զգում։ Ես Ռաֆի հետ խոսացել եմ, ինքը իրան շատ լավ ազգում է։ Ռաֆի։ Հա, Ռաֆի։ Ամերիկայից նոր ա եկել։ Եկած չեկած ես էլ իրեն գծեցի մեքենայի տակ։ Էլեն, ուշադիր լսի ինչ եմ ասում։ Ես քեզ խնդրում եմ, դու պիտի զգուշ լինես, հատկապես հիմա։ Ղեկին չի կարելի մտքերով տարվել։ Դու պիտի շատ ուշադիր լինես, հասկացա՞ր։ Էլեն, հասկացա՞ր։ Հասկացա մամա, բա։ Հորիցը տեղյակ ես, ուր ա։ Չգիտեմ։ Մամա, վթարի մասին բան չասես էլի պապային։ Ինչի՞։ Չեմ ուզում գլխիս քարոս կրթա, հավես չունեմ։ Այ Էլենա։ Ասա տեսնեմ, ո՞վ ա, ես ճանաչում եմ։ Չէ։ Էդ ո՞վ ա, որ ես չեմ ճանաչում։ Արամը։ Արամը։ Ո՞վ այդ Արամը։ Պարոն Քարամյանը։ Պարոն Քարամյանը։ Կարո՞ղ ա քո տնօրեն նա։ Սեդեցության ես չգիտեմ ինչ անեմ։ Ինչ պտի անես այ բալա։ Ախր ինքն էլ ինձ ասիրում։ Էդ պարոն Քարամյանը ամուսնացած ա։ Ախր, ախր ես ասում էի չէ, որ գործավարությունը քո բանը չի։ Բայց ինձ լսող չեղավ։ Հիմա ինչ ենք անելու։ Մեր հարաբերությունները դեռ չսկսած։ Արդեն դատապարտված։ Դեռ չսկսված, Սոնա ջան։ Սոնա ջան, հանգստացի։ Ցավը տանեմ, մտքիցը թանի այդ Քարամյանին։ Չեմ կարողանում։ Սոնա ջան, դու մեր քաղաքի տղերքին լավ չես ճանաչում, ցավը տանեմ։ Ինքը ուրիշ ա։ Ինքը մյուսների նման չի։ Առաջին հայացքից Սոնա ջան բոլորն էլ լավն են։
բայց լավ տղեն է նա, ով իր ծնողներին ոտի է հանում ու գալիս աղջկան առոք, փառոք ուզելու։ Իսկ այդ Քարամյանը, ասա, կնիկ ունես, կնգատ գրկի ու նստի, ինչ ես պոչդ խուզել ընկել երեխեքի հետևից։ Հա, նենց չանի հա, Սոնա ջան, որ գամ հիվանդանոց, բոլորի ներկայությամբ խայտառակ անեմ։ Սոնա ջան, ցավը տանեմ, մտքիցը թանի այդ Քարամյանին։ Լսում ես, դու են կաչաղակներից չես, որ ընտանիք քանդես, դու Մարոյի նման մեր ունես, դու խելոք աղջիկ ես, ցավը տանեմ, համ էլ այն մարդը կին ունի, դու կարող ես սիրել նրան։ Ինչ։ Բարև Ամիր բեկյան։ Բարև, բարև։ Նստիր։ Բապկեն ինչ։ Ասում եմ ռսի ասած, ես լի գարանի իձյոտ կմագամեդ ու տո մագամեդ իձյոտ կգարե, հան։ Հետ լավ է, որ մեջը ցանկությունը առաջացել հանդիպելու, առանց գործնական պարերի։ Բապկեն ինչ, ես ընդհանրապես շատ ընկերասեր մարդ եմ, հետ կո անպայման գործը լինի, որ հանդիպենք, հա։ Մինչև հիմա տենց է եղել։ Դա որ պետք է լինի, գործով էլ կհանդիպենք ու լավ էլ կհամագործակցենք, հա։ Ինչ ասիր, այն բիզնես պարտներներից ինչով ենք վատը։ Հաստատ վատը չենք։ Ես էլ եմ ասում էլի։ Լավ դե բեր, շախմատը դեր ուրա։ Գոնե խաղալ գիտես, Անուկ բեկյան։ Ով, ես։ Բաչե, ես։ Դու բեր, տես էսա ինչ եմ անում։ Ենսա կստուգենք։ Ես իմ երեխում պահելու բախտ չեմ ունեցել, որովհետև նստած էի, բայց հենց դուրս եկա, մարիական բնազն ինձ էստեղ բերեց։ Ես շատ եմ երազել այսօրվա մասին։ Ես երազել եմ, որ ինքը իմ հետ ապրի, որ ես իրան գրկեմ, որ ես իրան քնելուց առաջ օրոցային երգեմ, որ ինքը ինձ մամա ասի։ Խնդրում եմ, թույլ տվեք տեսնեմ իրան, շատ եմ խնդրում։ Բայց հիմա ուշ է արդեն, վաղ եկեք, լավ։ Չեմ կարա, ես վաղը, ես լուսը չբացված գործի եմ գնում ու այս ժամերին եմ վերադառնում, խնդրում եմ։ Լավ, այստեղ սպասեք, տեսնեմ ինչ կարող եմ անել։ Շնորհակալություն։ Արդեն մեղն եմ, հա՞։ Չէ, Բապկենիչ, դու լուրջ խաղացող ես։ Քայլը տարա, քայլը տարա, ես ժամանակ չունեմ, մոտ ամեն րոպեն փող է։ Մենք մեր սերը կորցնում ենք հաճախ այն պատճառով, որ այն գլխից մեզ վիճակված չէր միասին լինելը։ Հաճախ մեզ թվում է, թե մեր երազածն է դա, բայց հետո իմանում ենք, որ երեք անգամ ամուսնացած է եղել, ամեն կնոջից երկու երեխա ունի, դա օրինակի համար եմ ասում, բայց Սոնա ջան, իմ կարծիքով այդ Արամից ինչքան հեռու մնաս, այդքան լավ, հլը դրան տես է, սիրուն աղջիկա տես է, ուզում է խելքից հանի։ Չէ, Սեդեսիտ, հավատա էտ էտպես չի, ինքի իմ հանդեպ շատ ուշադիրը, ես գիտեմ, որ Արամն էլ ինձ ասիրում։ Սոնա ջան, արի աստուծ առաջ չընկնենք, եթե Արամն ա քո բախտը, ուրեմը ինչ-որ ձևով ինչ-որ բան կհարթվի, իսկ եթե չէ, այ ես ստեղա, որ վախենում եմ, այստեղ է, որ վախենում եմ, որ դու միայնակ ու վատ չզգաս քեզ։
Ախր ես զգում եմ, որ ես աշխարհում հենց ինքն եմ կես։ Ես բարերով չեմ կարա բացատրեմ, թե ինչ եմ զգում։ Ես իրա մասին մտածում եմ, այն ժամանակ, երբ կողքից չի։ Ախր նույնիսկ այն ժամանակ եմ մտածում իրա մասին, երբ կողքից է։ Վերցոնա, հանգստացի, վերկաց Բալես, վերկաց, վերկաց պարկի հանգստացի, հետո խոսենք, հա ցավը տանեմ։ Չէ, ես պիտի մամայի մոտ գնամ հիվանդանոց։ Դու ես տեսքով ու՞ր ես գնում մամայի մոտ, ես կգնամ։ Չես էդը ծիծյա, ես գիշերը այնտեղ պիտի մնամ։ Բալես, ես կգնամ մամայի մոտ ու կասեմ, որ ես եմ քեզ համոզել, որ մնաս տանը հանգստանաս, ինքը ոչ բան չի կասկած, ցավը տանեմ։ Մեկա ես տանը բանու գործ չունեմ, կգնամ, ինչ որ պետքա կտանեմ Մարուին ու գիշերն էլ կմնամ իրա մոտ։ Դու մնա հանգստացի, եղավ Բալես։ Սետա ծիծյա։ Հա ջան։ Դուք մամային հաստատ ոչ մի բան չեք ասի, չէ։ Վայ, ես քեզ խոսք եմ տվել, չէ, ոչ մեկը ոչ մի բան չի իմանա, մեր մեջ միայն, եղավ, հանգիստ մնա, դե բարի գիշեր, ցավը տան, ես գնացի։ Միթե ես այմ ճակատագիրը, հանդիպել, սիրել ու անմեղի թար բաժանվել, ախր ամեն ինչ շատ լավ սկսվեց, ախր ամեն ինչ շատ իրական էր, բայց հիմա ամեն ինչ իմ դեմա, ինչի պիտի սենց լիներ, ինչի պիտի ամեն ինչ հենց սենց դասավորվեր, ինչքան վառ երազանքներ ունեի մինչև Երևան գալը, ու ինչ եղավ իրական։ Արամը որոշ ժամանակ ինձ կխեղճա, հետո իր կյանքը կդասավորի։ Ես գիտեմ ինքը ինչ չի սիրում, չի սիրում։ Հարդ գուցե չհավատաց, բայց այդ աղջիկը մտքիցս դուրս չի գալիս։ Չեմ կարողանում հասկանալ ինչն է, բայց Էլենի մեջ ինչ-որ ուրիշ բան կա։ Գիտես, ես միշտ մատերի արանքով եմ ունել աղջիկներին, բայց Էլենը ուրիշ է։ Իրա մեջ ինչ-որ հարազատ բան կա, ոնց որ 100 տարի է ճանաչում եմ։ Վիճակը բուրդ է, էլի ամեն։ Այսինքն վիճակս բուրդ է։ Ապա դե ասում եմ քաշվել ես էլի։ Չի հասկացա։ Ապեր, սիրահարվել ես Ռավ ջան, սիրահարվել ես, հասկանում ես։ Մենք ես երկրորդ անգամ հանդիպում ենք ու դու երկու անգամ նույն աղջկա մասին ես խոսում։ Անես տպավորությունը, ոնց որ մենք խոսել ուրիշ ոչ մի բան չունենք։ Կա տենց բան, ճիշտ ես ասում։ Նշանակում է, սիրահարվել ես ամեր։ Չգիտեմ, ես կյանքում նման բան չեմ զգացել, բայց Էլենին առաջի հայացքից սիրեցի։ Լինում է կյանքում տենց, սեր առաջին հայացքից։ Ոչ չի լինում, այն խոր։ Ես առաջի անգամ, որ նա ազգին տեսա, չէ՞, մտածեցի, որ հենց ինքն է, ինքն է որ կա։ Անմիջապես։ Անմիջապեսը որ նայց հավատքան, մի անգամից, կապավ ու կապավ։ Եթե մտքիցը դուրս չի գալի, Ռավ ջան, ուրեմն ճակատագիրը։ Ու ճակատագիրը չես փախել, հասկացի։ Եթե փախարել մի օր կյանքը սիրում, բերելու է դեմի դեմդ։ Նայց որ պատրաստվի։ Խոստացել է, որ պետք է ընտրենք միասին։ Ահա, հենց է դա։ Այդ ժամանակ էլ սիրտդ կբացես իր առաջ։ Արիխում եք։ Ես ցանկանում եմ, որ Հայաստանում գտնես քո երկրորդ կեսին։ Իմ երկրորդ կեսին ու քրոջս։ Չմոռանաք, ես ինչի եմ եկել Հայաստան։ Այո։ Մի հատ էլ ես կողմից։ Շախ։ Ես ինչ եղավ։ Ինչ եղավ։ Մատ եղավ։ Իսկան շուտ։
Ահա այսքան շուտ։ Չէ, շատ հաց ու պանիր պիտի ուտես Ամիր բեկեն։ Այդ կալանավայրիդ աշխարհի չեմպիոնը Երևանը հետդ շատ վատա պարապում, շատ։ Մարդ կսլնի Բաբկենիչ, մի օր էլ ես եմ քեզ մարդ անելու։ Հուսամ մենակ շախմատով։ Աբա էլ ինչով։ Հով իմանա։ Մեծ աշխարհը։ Հա Բաբկենիչ, տեսար մտքիցս լրիվ թռել էր։ Քեզ մի հատ շատ լուրջ գործնական առաջարկ ունեմ։ Բայց մենք պայմանավորվեցինք, չէ՞, Ամիր Բեկյան, որ գործերից չենք խոսելու։ Բաբկենիչ, ես նենց առաջարկա, որից դու դժվար հրաժարվես։ Պաստորեն Հարութ, ասում ես գտել ես, հա Զարուհուն։ Հակոբյան Զարը ապեր, սպանության համար հիմա նստած է կանանց գաղութում։ Սպանության։ Բայց նամակում գրած է, որ ինքը անում է ղար։ Այն Ռավջան, դու տես բաներին առանձնապես մի հավատա։ Դրանց ում էլ հարցնում ես, իրանք բոլորն են անմեղ են։ Չէ հար, այս է դեպք չի։ Ես 100 անգամ այդ նամակը կարդացել եմ ու ամեն բառը անգիր գիտեմ։ Լավ, ուրեմն սենց կանենք։ Ես վաղը առավոտ կգամ քո մոտից, միասին կգնանք կանանց գաղութ։ Ես Արկադին զգուշացրել եմ ինքը դեռ մեզ կդիմավորի ու կկազմակերպի այդ հանդիպումը Զարայի հետ։ Չէ հար, կներես, ես մենակ պետք է գնամ, համ քեզ գործերից չեմ քցի։ Ամեն ուզում եմ այդ Զարայի հետ առանձին խոսամ, ուզում եմ նայեմ աչքերին ու հասկանամ ողջ ճշմարտությունը։ Հա, լավ, խնդիր չկա, ոնց ուզաս տենց էլ կանենք։ Օքեյ հարուր, շնորհակալ եմ։ Ռաֆ, ինչի մասին ես մտածում։ Չեմ հավատում, որ Հայաստանում քույր ունեմ։ Չեմ հասկանում, ոնց կարա մարդ 27 տարի ապրել Լոս Անջելեսում ու հետո պարզի, որ Հայաստանում քույր ունի։ Իսկ եթե ես ամեն ինչը սուտ ա ու այդ Զարուհու հիվանդ երևակայության արդյունքն ա։ Դե դրա համար էլ ասում եմ, հիմա պետք չէ որ դու տրամադրես, կհանդիպես հետո, ամեն ինչ կպարզվի։ Ոնց կարելի ա նորացիները փոխել, ոնց կարելի ա գողանալ նորացիները։ Ինչքան սերիկա պետք կգնաս, որ նման քայլի գնաս։ Ռաֆելը մի խոլացի, հələ ոչ մի բան պարզ չի։ Չէ հար, ես հավատում եմ ես ամեն ինչին։ Մայրս պատմում էր, որ Հայաստանում ծննդավերելու ժամանակ երկրորդ երեխան մահացած է ծնվել։ Ռաֆ, դու հիմա քո հետ կռիվ ես տալի, արի գնի դու այդ Զարայի հետ հանդիպի, կխոսեք ու ամեն ինչ պարզ կլինի։ Ու ես քեզ խոստանում եմ, անպայման այդ սրիկը ինքը գտնենք ու միասին կպատժենք։ Շնորհակալ եմ հար։ Բարի խմենք։ Թող բարի կատարվի։ Թող այդպես էլ լա։ Ես սիրեմ մեկին, բայց երեխա ունենում Էլենից, ինչի։ Եթե ես կյանքում իրոք կասեր առաջի հայացքից, ուրեմն իմացի, որ հենց մեզ այդ զգացմունքը տրված Սոն։ Աստված իմ, ինչի մենք չենք կարա միասին լինենք։ Ես ինչ ահավոր փորձություն ա։ Ես սիրում եմ քեզ, սիրում եմ։ Կներես, որ անկեղծ ասեմ,
Ավագի չարտա հետվել ես չէի կարող։ Ինչի ես պիտի գրեմ մեկ ուրիշի երեխային։ Ինչի։ Պատկերացնում եմ Արամը ոնց է ինձանից ես թափվելու երբ իմանա։ Ես չեմ կարծում, որ ձեր հարաբերությունները լուրջ չեն քուն։ Այդ ես չեմ ուզում այդ մասին խոսել։ Հիմա ինչ ես ուզում։ Թմրանյութ։ Կներեք, դուք ո՞վ եք։ Սոթ։ Հիմա որտեղ եք։ Ձեզ մոտ, կալանավայրի դիմաց։ Սոնա։